Վանեցյանի մասին ձեր հայտարարությունից հետո Նիկոլ Փաշինյանի հետ հանդիպել եք, պարոն Միքայելյան։ Վանեցյանի նորից եմ ասում, ասել եմ իմ ընկերնա, նորից եմ ասում իմ ընկերնա, որտեղ ես գայլային օրենքներով չեմ շարժվում, դու գիտեք, հայլերի մեջ, եթե մեկի ծառոնա դուրս գալի, սա թափում վրեն խեղդում են, հասկանում եք, նա մեր հետ ճանապարհ է, ես նույն բան ասել եմ Դավիթ Սանասարյանի ժամանակ, որ այդպես արդեն ասել եմ Դավիթ Սանասարյանի իմ ընկերն է, ես իր հետ քայլել եմ, նույն բանը ասել եմ Վանեցյանի հետ կապված, եւ ես պրոբլեմ չունեմ Վանեցյանի հետ, այսինքն ով դուրս գա, եթե պարզվի, որ նա օրինակ ինչ-որ դավադրություն է կազմակերպում ձեր իշխանության դեմ, նա կշարունակի ձեր ընկերը մնալ, դու ուրիշ տեղ մտար, Սիրելի Դիանա, ես հարցիդ պատասխանեմ, դավադրությունը դու չես որոշում, հորվե թե չարվե, ժամանակի ընթացքում, եթե եւ ես չես, գուշակ չեմ ասի, դու էլ գուշակական հարցեր մի տուր, գուշակական հարցեր չեմ տալի, ասկաշ շարունակի նա ձեր ընկերը լինել, պարոն, դու չես կարող իրան դավադրության մեջ մեղադրես, անիմ են այսուր հաշտասին, բայց բայց Հայրյանին ձեր տեսակետը փոխանցել եք, պարոն Հայրյան։